Այսօր ես անցկացնելու եմ 24 ժամ Լոս Անջելեսի ամենաառեղծվածային եւ սարսափելի Biltmore հյուրանոցում։ Չեմ հավատում։ Այստեղ չեմ մնալու, լավ չէ, Սարա, ինքն իրան ընկել։ Հյուրանոցը շատ հին է, գործում է 1923 թվականից եւ հայտնի է իր առեղծվածային եւ սարսափելի պատմություններով։ Ինչ որ բան է երևում, երկու անտեսանելի թևեր սեղմում էին մարմինս։ Մի շարք սպանություններ։ 13-րդ հարկում Walsh անունով գանգստերը սպանվեց մեկ այլ գանգստերի կողմից։ Պարանորմալ երևույթներ։ Ես ո՞նց եղավ։ Գնանք բացահայտելու Լոս Անջելեսի հյուրանոցներից ամենասարսափելին։ Ինչո՞ց է նա գալիս։ Արյան հետ քիրա։ Այն ու տակ ինչ-որ դուռ կա։ Ես չեմ ուզում ստեղ մնամ։ Մենք գտնվում ենք հոթելի ներսում։ Որիսի սիրուն այդո։ Հրաշքա։ Hi, how are you? We have a reservation. Մենք վերցեցինք մեր հյուրանոցային համարը 741. Եկեք տեսնենք ո՞նց ենք բարձրանում։ Այնքան սիրունը աջուձախ նկարում են։ Համ սիրունը, համ էլ ահավոր առեղծվածային տեսք ունի։ Շատ սիրունա, չէ՞։ Շատ։ Չեմ հավատում, որ այս ի՞նչ է։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք։ Որ այս ի՞նչ է։ Աստված իմ, մի հատ խնդրում եմ այս հյուրանոցի գեղեցկությունը նայեք։ Համ շատ սիրունա, համ էլ ահավոր սենց բանա, չէ՞, ինչ-որ վատ էներգիա կա։ Պատմությունը կարդալուց լուրջ եմ ասում, հենց սենց։ Ես էլ եմ սենց պատկերացրել, որ կարդում ենք պատմությունը այս հյուրանոցի, հենց այսենց էլ պատկերացնում ես հյուրանոցը։ Հենց դետալները նայեք, երեխու դեմքը կողքը պոզերով սատանա, տեսնում ես։ Վերելակը հլը։ Աստված, հելը խնդրում եմ միջանցքները նայեք։ Մի վարկյան, որն է մեր համարը 741, ես կողմը չեն, մյուս կողմնա։ Այնքան ոգևորված եմ, չեք պատկերացնի։ Ահավոր ոգևորված եմ։ Այդո, հելը խնդրում եմ արի, տենում ես աստիճանները դեպի ներքև։ Դու գիտես ինչ ա եղել ստեղ։ Մի հատ մարդ ընկել ու մահացել է։ Ասում են ոչ թե ընկել ու մահացել է, այլ սպանել են իրան։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, դուք պատկերացնեք բարձրանանք ու ամենավերևից էսի նայենք։ Այսօր ուղակի հիանալի է անցնելու, ես անհամբեր սպասում եմ գիշերվան։ Հեզա գնանք հյուրանոցային համար, նենց պատմություններ կպատմեմ, ուղակի շոկի մեջ եք լինելու, որ այդ պատմությունները իմանաք։ Ահա մեր հյուրանոցային համարը 741։ Պատրաստ եք, գնացինք։ Սենյակում մոտ է։ Մա լույսը գտեք էլի։ Օրա, առանց լույս սենյակա։ Արա հա էլի, լույս չկա սենյակում, օրա։ Մերակ լապտերներ կա, մի քանի տարի վառ ենք էլի, օրա ինչ մութ է։ Всё есть երկու հատ լույսներ ընդամենը։ Էդել վարի։ Չի վառվում։ Է, լուրջ ես ասում։ Մինչ դուրս գանք եւ ուսումնասիրենք հյուրանոցը, այժմ կկարդանք բոլոր սարսափելի պատմությունները, ինչը գտել եմ օնլայն։ Ժողովուրդ ահավոր է այս ամեն ինչը, որ տենակ սարսափելու է կողակի։ Այժմ եկեք իջնենք հյուրանոցի առաջին հարկ, առաջին պատմությունը պետք է պատմեմ հենց այնտեղ, քանի որ այդ պատմությունը եղել է հյուրանոցի հենց առաջին հարկում։ Պատկերացնում եք, ես այս պատմությունը լսելու եք այնտեղ, որտեղ որ կատարվել է այդ ամեն ինչը։ Գնացինք հյուրանոցի առաջին հարկ։ Դե ինչ գնում ենք առաջին հարկ, որպեսի պատմեմ այդ սարսափելի պատմությունը հենց այդ նույն դեպքի վայրից։ Պետք է ցներ, մարդ էր պրոստը։ Ամեն մի փոքր բանից վեր եմ թռնում։ Այս ինչ հալավ։ Ինչ ես անում։ Մի արա տես բաներ։ Ոնց ենք իջնում ներքև։ Դու էլ ես իր ցենը։ Գիտեք ինչ մեզ այս հյուրանոցը, ոյ ոխեցա։ Խնդրեմ, առաջին պատմությունը հենց այստեղ ա եղել։ Հիմա պետքա գնանք ու այդ պատմությունը պատմեմ։ Որը խնդրում եմ մի հատ ստեղ նայեք։ Լես հատվածը նայեք, ինչ սարսափելի է։ Աշնամուրը։ Հələ խնդրում եմ եկեք այդ։ Հեսա գնալու ենք այնտեղ։ Հələ դե նայեք, ինչ տարօրինակ այն հատվածը, տեսեք ցիկով չի երևում, բայց չի թույլատրվում ստեղ մտնել։ Եկեք մի հատ նստենք հարմար։ Նոր հավատակ ես պայուսակ, որը ցավոք սրտի չեք կարող ձեռք բերել։ Իսկ թե ինչի, կասեմ վերջում։ Եկեք ստուգենք պայուսակի դիմացկունությունը։ 1 քար, 2 քար, 3 քար, 4 քար։ Ավելացնում ենք 50 հատ նոթատետր։ Ոչինչ էլ չեղավ։ Նոր պայուսակներ ունեն 6 տարբեր գրպաններ։ Համակարգչի համար, գրիչների համար, գրքերի համար, կոպեկների համար, սննդի համար եւ շշերի համար։ Մեջքի հատվածը կարված է ամենաբարձրագույն տեխնիկայով, որտիսի կրելուս լինի առավելագույնս հարմարավետ։ Պայուսակները հասանելի կլինեն հոկտեմբերի սկզբին բոլոր զանգագրատներում։ Այո, պետք է 1 ամիս համբերես։ Պայուսակները մի փոքր ուշանում են։ 1947 թվական հունվարի 9-ը Էլիզաբեթ Շորթի վերջին օրն էր հենց այս հյուրանոցում։ Նայտ օրը իր քրոջ Վիրջինիայի հետ պայմանավորված էր, որ պետք է հանդիպեր։ Էլիզաբեթի քրոջ խոսքով նա երբեք մտադրություն չէր ունեցել հանդիպում պլանավորել այս հյուրանոցում։ Biltmore հյուրանոցի աշխատակիցները նրան կենթանի վերջին անգամ տեսել են 18:30 հյուրանոցի նախասրահում։ Նրան վերջին անգամ տեսել են հենց այս
այստեղ։ Նա հյուրանոցի նախասրահում նստած հեռախոսը զանգեր էր կատարում, սակայն քննիչները այդպես էլ չկարողացան պարզել, թե ում էր նա փորձում զանգահարել այդ պահին։ Բիլտմոր հյուրանոցի տեսախցիկները ֆիքսել են, որ երեկոյան 22:00-ի սահմաններում դրսում ինչ-որ մեկն իրեն ազդանշան է տվել, եւ ուշադրություն 6 օր անց 1947 թվականի հունվարի 15-ին նրա մարմնի մասնատված մնացորդները հայտնաբերել են հյուրանոցից մի քանի մետր այն կողմ դեպի հարավ Լեյմերտ այգու լքված տարածքում։ Պատկերացնում եք, 7 օր այդ կնոջը չեն կարողացել գտնել, եւ 7 օր անց իր մարմինը մասնատված կտրտված ահավորաչը գտել են իր մարմինը հյուրանոցի տարածքում։ Ու այդ պատմությունը եղել է այս տարածքում ահավորա ժողովուրդ, եւ այս սարսափելի պատմությունը այդպես էլ մնում է չբացահայտված։ Ոչ ոք վերջնական չի կարողանում բացահայտել այս առեղծվածային պատմությունը, եւ այս սպանությունը մնում է պատմության մեջ ամենասարսափելի եւ սրտաճմլիկ դեպքերից մեկը։ Եվ տասնամյակներ հետո շատ ու շատ այս հյուրանոցի հյուրեր ասում են, որ Էլիզաբեթի ուրվականը շրջում է այս հյուրանոցով մեկ, եւ շատ մարդիկ նկատում են մինչ այսօր այդ ուրվականը։ Ես ասել եմ ու էլի կասեմ, որ ուրվականների չեմ հավատում ու չեմ ուզում հավատալ, բայց մենք գալիս ենք նման տեղեր, որպեսզի ապացուցենք այդ ամենը իրական է, թե ուղղակի հորինված պատմություն, եւ այսօր կրկին միասին բացահայտելու ենք այս ամեն ինչը։ Հյուրերը հայտնում են, որ տեսել են մուգ մազերով կնոջ 1940-ականների ոճի թափանցիկ մոխրագույն զգեստով 10-րդ եւ 11-րդ հարկերի սենյակների շրջակայքերում։ Այսօր միասին պարտադիր պետքա շրջենք 10-րդ եւ 11-րդ հարկերում եւ տեսնենք այս ամենը իրականություն է, թե ուղղակի հորինված սուտ։ Բայց կարող է այդ բանը հոգին չի գալի։ Պարտադիր չի գա։ Հենց ինչ որ ձայն նկատենք, ինչ որ տարօրինակ բան նկատենք, ապա կնշանակի, որ այս ամենը ինչը ճիշտ է։ Դրա համար այսօր մանրակրկիտ պետքա ուսումնասիրենք։ Հյուրանոցի հյուր Ջինի Մեյեր Սեյնը արել է սելֆի միջանցքում եւ պատահաբար ֆիքսել է հոգուն սելֆին նայելուց հետո։ Մի վարքի այդ սելֆին պետքա գտնեմ ես։ Ես ա սելֆին է դնայի, տենում ես ռավ։ Հյուրանոցում մի հատ հյուր ա սովորական ու նայի հերվում։ Չգիտեմ էսի ֆոտոշոպա թե չէ, բայց խնդրեմ այդ սելֆին ինչպես տեսնում եք, միջանցքի այն ամենահերվում, ինչ որ բան ա երևում, չգիտեմ սա ֆոտոշոպա թե չէ, բայց այս ամենը այսօր գտել եմ օնլայն։ Ժամը սպայն 9:21-ը առաջարկում եմ գնանք մեր հյուրանոցային համար, կարդանք մնացած առեղծվածային պատմությունները, այնուհետև երբ ժամը ավելի ուշ լինի դուրս կգանք հյուրանոցով մեկ շրջելու։ Դե ինչ լսեցիք առաջին պատմությունը, ասեք որ ահավոր էր։ Մանավանդ որ այդ պատմությունը կարդում է հենց այն հատվածում, որտեղ որ եղել է դեպքը, ահավորա։ Այժմ եկեք կարդանք մնացած պատմությունները, դեռ շատ ու շատ բաներ ա եղել այս հյուրանոցում, որ պետքա իմանաք։ Գնացինք։ Մի զույգ պնդում էր, որ ամբողջովին դատարկ սենյակում ռադիոյի միջից լսել են անհասկանալի շշուկով խոսակցություններ։ Պատկերացնու՞մ եք ամբողջովին դատարկ լինի սենյակը ու ռադիոյից մեկը ինչ-որ շշուկով խոսակցություն լսես։ Ոյ, ահավորա։ Բայց ռադիոն դրա համար է։ Բայց հնարավոր է կարա չէ՞ ռադիոն օրինակ միամիտ միանեն իրան։ Չէ, բայց ասում ես շշուկ ա լսել։ Դե չգիտեմ, լավ, արի շարունակենք։ Բացի այդ դեպքից հյուրանոցում աշխատող հավաքարարները իրենց բողոքներն են հայտնում, որ սենյակները մաքրելուց հոգիները շատ փնտի են։ Հոգիները շատ փնտի են, ես դուրս եմ գալի գործից։ Հավաքարարները իրենց բողոքներն են հայտնում։ Օրինակ ինչ եք հիմա խնդրում, իսկականից ահավոր վախենալու ու տարօրինակ պատմություններ ա կատարել։ Սպասեք ոչ մի վերջ կարդամ, արդեն լրջությունը դուք եք կհասկանաք։ Գնացինք։ Հյուրանոցում աշխատող հավաքարարները իրենց բողոքներն են հայտնում սենյակները մաքրելուց, նկատելով անհասկանալի եւ տարօրինակ առարկաներ պահարանների կամ դարակների մեջ։ Հաջորդ հոդվածը մի օգու կողմից ա, ով որ մերպես էլի եկել ու մնացել էր հյուրանոցում, ինչ որ տարօրինակ բաներ ա նկատել այստեղ։ Երեկոյան ժամանեցի Լոս Անջելես, անձրևոտ էր։ Ունեի ամրագրած սենյակ Biltmore հյուրանոցում։ Երբ մտա ներս, առաջին հայացքից սարսափելի վայր էր թվում։ Շատ էի լսել այդ հյուրանոցի բոլոր պատմությունները, սակայն չէի հավատում դրանց, մինչև ինքս բախվեցի այդ տարակուսանքներին։ Երեկոյան, երբ գնացի պարկելու, սաստիկ ձայնից չէի կարողանում քնել։ Հանկարծ պատահական սենյակի հեռուստացույցը միացավ, հեռուստացույցի միջից հաղորդավարը ինչ-որ անհասկանալի եւ տարօրինակ լեզվով բառեր էր արտաբերում։ Շատ սարսափելի էր, փորձեցի հանգստանալ։ Ես փորձեցի նստել, բայց չկարողացա շարժվել։ Ես զգացի, որ երկու անտեսանելի թևեր սեղմում էին մարմինս, եւ կարծես ինչ-որ շունչ էի զգում ինձ վրա։ Վախեցա, այս ամեն ինչը պատմում եմ, մեկը ինչ-որ բան եմ զգում հետևս, մի արեք։ Լավ, շարունակում եմ։ Կարծես ինչ-որ շունչ էի զգում ինձ վրա, ականջներից մեջ լսելով նույն հաղորդավարի ձայնը։ Այն հերոստացույցը, որ ինքն իրան միացել էր, ինչ-որ հաղորդավար էր խոսում ու վարքյաններ հետո, այսինքն լսել այդ նույն հաղորդավարի ձայնը։ Չգիտեմ այս ամեն ինչը այդ մարդուն ա թվացել թե չէ, բայց փաստը մնում ա փաստ, որ նա զգացել ա այդ ամենը հենց այս հյուրանոցում։ Biltmore հյուրանոցը դարձավ Լոս Անջելեսի ամենահայտնի ուրվականների եւ անհասկանալի առեղծվածային երևույթների
ծառերի վայրը, որի մասին խոսում էին բազմաթիվ լեգենդներ մարդիկ։ 101 տարեկան է այս հյուրանոցը, ու այդ տարիների ընթացքում այնքան սարսափելի սպանություններ ու դեպքեր ա եղել այս հյուրանոցում, որ ուղղակի սարսափելի էներգիա է սպային տիրում այս հյուրանոցում։ Պատերի վրա կան շատ ու շատ նկարներ նրա մասին, թե ինչ էր ա եղել այս հյուրանոցում։ Իդեպ նշեմ, ինչպես Ռուզվելթ հյուրանոցում, այստեղ նույնպես մեկ անգամ անցկացվել է Օսկարի արարողությունը, այդ էնց լեգենդար հյուրանոցը։ Լողավազանը որտեղ կլինի, մենք գնանք լողավազանը տեսնենք։ Որան ի՞նչ բախենալու է այս ծը։ Նայիք, արյան հետք էր ա։ Ի՞նչ ա, պատվարն ա։ Գիշերով գանք ստեղ պատկերացնում եք։ Մարդագալի է, հելանք շուտ։ Շուտ գնում ենք այստեղից, քանի նկատողություն չենք ստացել։ Ստեղ ա լողավազանը։ Օրը ի՞նչ սիրուն ա լողավազանը։ Շատ հին ա ու շատ սիրուն ա։ Ի՞նչ կարգի միստիկ տեսք ունի լողավազանը, ասենք։ Իմ պուրպուլակները հելսկի չի աշխատում։ Ահա որ վատ աուրայով լողավազանը չեք պատկերացնի։ Դուրս գանք եկեք էլի, ստեղից վատն է հոտը, ահա որ։ Օրհո Queen Mary նավի հոտն է։ Գիտես ինչ են Queen Mary նավի հոտը առնում, որովհետև երկու հոթելն էլ ահա որ հինա։ Որ այսօր մտան խոհանոց։ Պոպկորն գնա վեգան։ Նավիկ էստերից հելնենք էլի։ Չէսի փակ չի օքեյ։ Օրը վերևը կամերա։ Ժողովուրդ ներսը թատրոն կա, օրը ի՞նչ սիրուն է։ Գտնենք էլի։ Բայց որ գտնենք չեն թողելու մտնենք։ Չեմ հավատում։ Արա այդ մարդն ա որ սպանվել են, մասնատված գտել են մարմինը։ Ստեղ գրածա որ անհետացել ա հենց այստեղ։ Ամենաշատը այս կնոջ պատմության պատճառով ա որ այդքան առեղծվածային ա այս հյուրանոցը։ Հյուրանոցի ներսում չի թույլատրվում նկարել, ինչ անում եմ թաքուն եմ անում, արդեն երկու անգամ զգուշացում ենք ստացել։ Ինձ թվում ա պետք ա փոքր տեսախցիկով շարունակենք վիդեոն նկարելը։ Մենք արդեն հյուրանոցի համարում ենք գտնվում, անկեղծ ասած դեռ չեմ տեսել զուգարանը ինչպիսի տեսք ունի։ Խճի բացվում արա, այս ծանր էր դուռը։ Որը ի՞նչ կարգի հին վաննա է։ Հյուրանոցը քանի որ հին ա, դռներն էլ ա հին, ինչպես տեսնում եք, ընտրեմ։ Այո, սա էլ բաղդիկներ։ Էն ի՞նչ հարա հետևը։ Փոխեց հարա իդոյ մայկեն ա բերես տեղա կախել։ Ահա այսպիսի տեսք ուներ, զուգարանը ընտրեմ։ Ոչ շատ նոր, ոչ շատ հին։ Այն որ ժամը ուշ եղավ այդ պայն արդեն չգիտեմ, թե ինչ զգացողություն կլինի այս հյուրանոցում մեր համարում։ Դեռ ժամը 10:14-ը։ Ուտելիք ենք պատվիրում, մի հատ հաց կուտենք, էներգիա կհավաքենք, որ գիշերը հնարավորինս լավ անցնի։ Ուտելիքը եկավ, մի հատ խնդրում եմ ստեղնայեք։ Սնվենք ու հավաքենք, որ գնանք բացահայտելու այս հյուրանոցը։ Բարի ախորժակ, քան հյուրանոցային համարում ենք ու ամեն ինչ խախանդը, մի հատ շատ կարևոր փաստ հիշեցի այս հյուրանոցի մասին, ուրեմն երբ սկսեց երկրորդ համաշխարհային պատերազմը, Բիլթմոր հյուրանոցը վերածվեց հոսպիտալի, եւ երբ 1968 թվականին հիվանդանոցը փակվեց այս հյուրանոցում, տարածքը դարձավ լքված տարածք, եւ ժամանակատվածում Լոս Անջելեսի թաղի երեխաները թաքուն մտնում էին այս հյուրանոց եւ իրենց ժամանակն էին անցկացնում։ Եվ 1968 Սիրտը սարը էդ ի՞նչ էր։ Աստված, սիրտըս։ Արա երախոս ընկավ։ Վատ եմ, արա ես ի՞նչ ռանդոմ եղավ։ Ես չեմ ուզում ստեղ մնամ։ Արա սիրտըս կկանգնի, լավ չէ՞ ես, ո՞նց եղավ։ Դու ես արել Ռաֆո։ Հապուշես ես էստեղ պարկած։ Բան եմ նայում Amazon-ով համբյուտերով։ Ռաֆո դու չես գցել։ Արա իմ սիրտը վկայում է որ դու ես արել, երթվա որ դու չես արել։ Հլը սրտիս կպի։ Քես խնդում արա։ Արա չես վախեցե դու։ Բա վախեցել եմ ապուշ։ Բա որ վախեցել ես, քես խնդում։ Որտեղ ասում ես ես եմ արել։ Բա քես խնդում եմ։ Անտոյց եմ խնդում, ապուշ, բան եմ նայում նամար Amazon-ով։ Կներեք։ Ոչ մեկը չի կպե, չէ՞ հեռախոսին։ Արա չեմ հավատում, լուրջ չեմ հավատում։ Կատակմիկում է ձենը ոչ մեկ չմիացրես, չէ՞։ Այն դու ես, չէ՞, բայց Ռաֆո դու գցեցիս, չէ՞ հեռախոսը։ Հա, ես գցեցի։ Ռաֆոն ա գցե։ Արա իմը կատակ է կանում հետս հարցը։ Հարի չպատասխանեմ հարցի, դու կգնաս տունը կադրով կնայես, ով ա գցել, հա։ Արի հենց հիմա տեսա քցիկի կադրը հետան, Ռաֆո եթե տենամ դու ես արել, ձեռիցս չես բրծնելու, բայց եթե ինքնիան ա անգել հեռախոսը, ես տեղ չեմ մնալու գիշերը հաստատ։ Մի հատ անջատում եմ տեսա քցիկի ես կադրերը նայեմ։ Ժողովուրդ Ռաֆոն չի գցել։ Մի հատ խնդրում եմ նայեք այս կադրը։ Եվ 1968 Հալա հեռախոսեր ընկավ հիմա։ Այսինքն հեռախոսեր ընկավ, ո՞նց կարա ինքնիան ընկնի։ Կար ջան, հեռախոսը պրոստը ընկավ։ Ծերին էր, հա, սենց էր դրած հեռախոսը բան ընկնել։ Հիմա հեռախոսը կարա ընկնի, սեղանին դրած է։ Տակը ռեզին, այսինքն ռեզիններ։ Բա ո՞նց ընկավ։ Ինչ անենք, չմնանք էստեղ։ Ուզում ես մնաս, մնա։ Ես չեմ մնում, ես գնում եմ։ Ժողովուրդ իրականում հեռախոսը ես եմ գցել, հետևից լարը վերցրել էի ու ասացի ամենավատ բանը լարը սենց քաշում հետևից հեռախոսը ընկնի վախենան, բայց այնքան վատ եմ ինձ զգում, որ ես եմ մորելու խափել ասել են որ ես չեմ արա, իրենք շատ ախեցած են, դրա համար ուզում գնամ ասեմ որ այդ ես եմ արել, սյո մտնում եմ գլուխս ճարթելու է, շատ վախեցած եք, արա հավաքվի դու, ես դեռ չեմ մնալու, լավ չես արա ինքնին ընկել, դու ես արա, չէ վայ, բա քես նկարում, հերացի ես եմ գցել մի վախ, անասուն ես օրը հիմա կանջատեմ,
կատակ էի անում։ Ինչ նշանակում կատակ էի անում։ Շորտ լուրջը ասում, ինչ հիմա հավատը չի գալի, որ սա ամեն ինչը կատակ էր։ Արա ոնց ես կարած է տենց բան անես, որ սիրտս կանգներ ուղակի։ Լավ ենք բրծա չեմ վադացել։ Շորտ դուք չեք պատկերացնի ինչ ապրումներ եմ ես ունեցի այդ պահին։ Ահա որ էր։ Ինչ կլես քո համար նստած է սեղանի մոտ պատմություններ ես պատմում եք հերրախոսը ընգնում է գետնի շրխկում է։ Ոչ մի բան չասող դեմքը հլը։ Ինչ ես տենց նայում ինձ։ Նենց գո ես հա քո արածից։ Գնում ենք մեքենայի միջից բանկա վերցնելու հետ կանք։ Գնացինք մեքենայի միջից, այս համակարգիչը վերցրեցինք, գնում ենք հետ հյուրանոց։ Մտել եմ բարանի մեջ, որ հենց ռավուն դուրս գա վախացնեմ։ Ունա ապուշը։ Ժամն այս պահին 2:04-ը գիշերվա մենք դուրս եկանք սենյակից, եկավ պահը, որ ուսումնասիրենք գիշերով հյուրանոցը գնացինք։ Բեթմենը ստեղա նկարվել։ Այս հյուրանոցում է Բեթմենը նկարվել։ Star is Born կինոն էլ աստեղ նկարվել։ Դզեց, ինչքան կինո է նկարվել։ Քանի տեղ կա այս աստիճաններից։ Ես գիտեի մի տեղ է։ Դու տեսա՞ր այն աստիճաններից մի քանի տեղ կա։ Նկատեցի՞ր։ Հա։ Ելի նույն աստիճաններից, չեմ հավատում, քանի տեղ ասրանից։ Դեռ պատմություններ կա, որ ես չեմ պատմել դրանց մասին, եկեք հիմա պատմեմ։ 1929 թվականին հյուրանոցի 13-րդ հարկում բարձր խնջույքի ժամանակ Թոմաս Ուոլշ անունով գանգստերը գնդակահարվեց և սպանվեց մեկ այլ գանգստերի կողմից։ Այդ սպանությունը տարիների ընթացքում բազմաթիվ ուրվականների մասին խոսակցություններ տվեց մարդկանց։ Ինչ ցեներ է։ Նենց են վախում, չես պատկերացնի։ Ուր է Ռաֆոն։ Պարզ է պատերը նայեք այդ։ Ինչպես նշեցի վիդեոյում, մարդիկ ամենաշատը ստեղ ինչ-որ բաներ են նկատել 10-րդ և 11-րդ հարկերում։ Էլիզաբեթի ուրվականը շրջում է այս հյուրանոցով մեկ 10-րդ և 11-րդ հարկերի սենյակների շրջակայքերում։ Արի գնանք վերև, սա դեռ 8-րդ հարկն է։ Եկեք։ Նենց են վախում, այսօր ինչ-որ հետ են վարժվել սենց տեղին էլ կպի սրտիս հետ։ Ապուշն ես։ Որը լուրջ շատ են վախում։ Խնդում ավա։ Ուրեմն ասում եմ, երթը 100-ի տակ է։ 9-րդ հարկ։ Եկեք։ Արդեն 10-րդ հարկում ենք, չեմ հավատում, որ այս ինչ վատառա է։ Որը շատ վախինալու է ամեն ինչ։ Որը սիրտը շատ արագ է աշխատում։ Ինչ ծաներ աուտ, չէ՞ սենց։ Եկեք գնանք ամենավերևի հարկը հլը։ Իս ինչի համար է այս հատվածը։ Իս ինչ սարսափելի տեսարան է։ Շատ մեծ է, 70,000 քառակուսի մետր այս հյուրանոցը։ Դուք չգիտեմ ոնց, բայց ես այս պահին ահավոր վախում եմ։ Օրելի աստիճաններ եկեք հլը։ Այն ամենավերջի աստիճանները մենք պետք է գնանք, եկեք այն մի ծերը։ Ամերիկայի նախագահը շատ-շատ է մնացել այս հյուրանոցում ու հենց իր սենյակի կողքն այդ աստիճանները, որտեղ եղել է այդ դժբախտ պատահարը։ Ժողովուրդ է սա։ Հենց այս սենյակում շատ է Հիսուս։ Ես հատվածն եկեք, չէ՞ որ այդ վիդեոյում ամերիկացիները եկել էին։ Այդ Նիվարքյան սուս։ Հենց այս սենյակում ամերիկայի նախագահը շատ անգամներ մնացել է։ Ես հատվածի կետին ինչ կեղտոտ է։ Նշանակում է, ստեղ ինչ-որ մեկը կա։ Հələ մի գնացեք, եկեք։ Այդտեղ ի՞նչ է։ Այստեղ է եղել սպանությունը։ Իս ինչա գետնի ստեղ։ Իս ինչ պետք է ստեղ թափված լինի։ Ժողովուրդ հենց այստեղ է եղել այդ սպանությունը։ Աստված իմ, որ այս ինչ վախենալու է։ Արա, մի հատ Նիվարքյան։ Ինչի համար է այս հատվածը։ Բայց քարեր ինչի համար է ստեղ հայտնվել։ Հյուրանցի լրիվ ուրիշ մաս է։ Վիդեոներով շատ-շատ եմ նայել, հենց այստեղից է այդ գինը անցել ներքև։ Ահա որ է։ Այդ ինչ ցեներ։ Ինչու ցենա գալիս։ Որ ես գնում, իգնա այդեղ։ Սիրտիս ինչ որ ական։ Որը շատ է, շատ արագ է։ Շատ ոտ էներգիա գա այս հյուրանոցում։ Ահա որ է։ Մի հատ եկեք, ելի մի գնացեք այդեղ։ Իջնենք մի քանի հարկ ներքև ստեղով։ Հա, շորո։ Ներքև նայում։ Այդ ինչ է պատերի վրա։ Նայեք ցերների հետ։ Ուրա։ Մի հատ խնդրում ստեղ նայեք, ինչ որ անիմաստ հատված է։ Ու ստեղ շատ ու շատ ձերքերի հետքեր, նայեք մատերի հետքերա։ Նայ։ Նայ։ Ուրա։ Սած արյանը հետքերա։ Մենակ եմ հաստը, որ այստեղ ա եղել է դեպքը։ Արդեն ահավորա, գիտես սիրտս ինչ արագ է աշխատում։ Նայում եմ ներքև, սարսափում եմ։ Մի քանի հարկ իջնենք ներքև։ Մի քանի հարկ իջնում եմ գամ։ Դուք չգիտեմ ոնց, բայց ես ահավոր վախեցած եմ այս պահին։ Սիրտս կանգնեց։ Երթուղու, երթուղու։ Արա չռովկա, դուք չմանում, բայց չեմ դրա։ Մատտեր կպետ երկու ինքնիան միացավ։ Փոխեց հարա մատներ կպել այստեղն է Էլիզաբեթի բնորանը առանձնացած է սեմաքստուկի Էլիզաբեթ Էլիզ ուր ես դու Էլիզա Պաչոփենիարետ Էլիզաբաց Էլիզաստեղ ես Էլիզա Բայց ի՞նչ վախենալու դուռա սենց ամեն անկյունում միա սենց հին դուռ կա
Իսկ որ բացեմ բան կլինի ձենքը, հա? Դա։ Բայց ինչ ահավոր էր, չէ՞, 11-րդ հարկը։ Շատ ահավոր էներգիա էր։ Հլստեղ նայեք ինչ սիրուն է, շատ հետաքրքիր է։ Բացի չէ, ինչ էր նայում։ Ինչ աստեղ։ Աստվածի։ Ժողովուրդ հավատը չի գալիս, հենց նոր կարողացանք համոզել այստեղի անվտանգության աշխատողին, որպիսի մեզ բերի և ցույց տա այս հյուրանոցի խնջույքների համար նախատեսված տարածքը։ Խնդրում եմ միած տեղ նայեք ինչ առեղծվածային տեսք ունի։ Գիշերվա ժամը 3:12-ը ու այս պահին գտնվում եմ, խնդրում եմ ստեղ նայեք, առաջին հարկում հյուրանոցի, որտեղ տեղի էր ունեցել Էլիզաբեթ Շորթի դժբախտ պատահարը։ Հետո քիչ չէ գիշերվա ժամը 3:15 ամեն ինչ ուրիշ կարգի է, ասենք ուր ուրիշ տեղ հայտնված լինենք, որ բոլորը քնած են, ամեն ինչի աուրան փոխվել է մի այլ կարգի։ Շորտ մի հատ բան եմ նկատել այնտեղ, արի շուտ։ Ստեղ նայ մի հատ, ինչ որ գաղտնի դուռ է, նշանները նայ։ Ինչ կլինի ստեղ։ Որը բայց լուրջ խի է հենց ստեղ, ձեզ մի հատ փակ տարածքը ու գաղտնի դուռ։ Հարցնենք հա աշխատողից։ Մենք մեզնով մի հատ փորձենք հասկանալ։ Չգիտեմ ասել եմ վիդեոյում թե չէ, բայց այս հյուրանոցում կան շատ ու շատ գաղտնի սենյակներ, օրինակ կարող է այսպես պատը սեղմես ու պարզվի սա դուռ է, ոչ թե պատ։ Մարդիկ ասում են, որ մինչ այսօր այս հյուրանոցում կատարվում են շատ ու շատ գաղտնի մասոնական հանդիպումներ, եւ այո, այդ հանդիպումները ոչ թե անում են այսպես բաց տարածքներում, այս հյուրանոցի մեջ կան շատ ու շատ այդպես գաղտնի սենյակներ, որի մուտքը օրինակ կարելի լինի այստեղից, մի խոսքով շատ միստիկ ու տարօրինակ այստեղը։ I'm sorry. What kind of door is that? The old elevator that doesn't work. Հենց նոր աշխատողը ասես, որ դա հին վերելակ է։ Այդ հին վերելակը է, դի ասում է։ Ու դու գիտես, որ մի հատ վիդեո էի նայել, որ այստեղի մասին պատմում էր մի հատ տղա, ասում էր, որ այս վայրում կա մի հատ վերելակ, որը շատ հայտնի է, ու ինչ որ տենց հոգիների հետ կապված շատ ու շատ առեղծվածներ կան, որ վերելակների հետ են կապում, այդ ասացվածքը, այդ ամեն ինչը վերելակների հետ կապված, որ հոգիների հետ են համեմատում վերելակները, գալիս է հենց այս հյուրանոցից։ Լուրջ եմ ասում, հա։ Մի հատ վիդեո էի նայում YouTube-ում, ուրեմն մեկը պատմում էր այս հյուրանոցի մասին, ասես վիդեոյում, որ այստեղ կա շատ հին վերելակ, որը հիմք է հանդիսացել, որ մարդիկ սկսեն հավատալ, որ վերելակների մեջ կան ուրվականներ։ Այդ ամեն ինչը զուտ լեգենդա, ամբողջովին մեկը չեմ հավատում այդ ամեն ինչին, բայց իսկապես շատ հետաքրքիր է, գնանք մի հատ նայենք այդ վերելակը, կարող ինչ-որ հետաքրքիր բան նկատենք, գնանք ցույցտամ այդ հին վերելակը, արի մստեղ գիտես։ Մարի ստեղ նայ, հլը խնդրում եմ ես դուրը նայ։ Իսկ ինչ կարգի սարսափելի տեսք ունի, ճոգում ես էսի վերելակ ա եղել ժամանակին, շատ տարօրինակա տեսքը, վրի նշանները նայ։ Դուրը բայց շատ երկաթա, վրի նշանները մի հատ նայ, ես ինչ որ բաներ ա նշանակում ես ամեն ինչը հաստատ, ուղակի նշաններ չի կարա ստեղ լինի։ Դենաս ոնց այս ծանր դուրը հելել, ինչ է։ Սենց կողքա բացվել ինձ թվում ա։ Առաջարկում եմ գնանք մի քիչ էլ ուրիշ հարկերում պտտվենք, դեռ շատ ու շատ տեղեր կա որ չենք ուսումնասիրել, նենց որ եկեք վերելակով բարձրանանք։ Ինչ եք կարծում, կտենանք ինչ որ բաներ, ինչ որ բան կլսենք, հին գարի գնանք։ Օրը էս ինչ արագ լիֆտա։ Ոյ, հոտերս։ Շատ արագ էր։ Մի թեր վրա լիֆտի մեջ չի կարելի։ Մի արեք։ Նայեք էս ամեն ինչ ու չկրկնենք։ 5-րդ հարկում ենք։ Ահա որ վախում եմ էս միջանցքներում քայլելուց, ինչ որ սենց շատ միստիկա։ Ինչ բարձրանանք ուրիշ հարկ։ Որո սիրտը սորա ժողովրդ սիրտն էս կանգնեց, սառուցի սովորական ապարատ էր, բայց մեզ թվաց ինչ-որ ուրիշ տեղից է այս ձենը գալիս։ Եկեք մի հարկե բարձրանանք վերև։ Այդ ու՞մ ես ճամփա տալի ռա։ Էլիզենկեն։ Էս ինչ նշաններ ա տենաս։ Ա, երկու ջայլան ձու են ածում։ Էսը ձունը։ Սա խորհրդանշում է մեր երկիր մոլորակը, հա։ Սա այդ շառավիղն է եւ ջայլանները, այսինքն վերջին ջայլաններն են մեզ գալու պաշտպանը։ Okay. Ո՞վ է ճաստեղ։ Փակա դուրը։ Ահա։ Ինչա որ բացվեց։ Իսկ որ էսի վաթոտա գալի։ Էսի դուրը։ Համարը գրած։ Լայն մեծ դուրը։ Շատ անկապ տեղ ամ այդ խնդրում ստեղ նայեք։ Պրոստը միջանցքում է, այսպես փոճուր տեղ։ Ոնց կար այսպես դռնից ենկում տեղ լինի։ Այն որ ասում էին ստեղ պատի մեջ դռներ կա, բայց դրա մասին։ Այն որ ասում էին թաքնված սենյակներ կա։ Չգիտեմ ինչա, բայց տարօրինակ էր տեղը։ Ես ծառովան։ Բա, դա ի՞նչ հայլի է։ Իսկ այս հայլու տակ ինչ-որ դուռ կա։ Հայլու տակ դուռ։ Այդ դուռը պետք է լինի։ Այդ մինի տենց երկեր էլի սիրտս կանգնում է։ Սենց մեր համար հանգիս գալիս են, ինչ որ վախենալու երաշտություն է միացնում։ Ինչ պետք է արեմ հետո, որ շուտով չկա։
Սիրտս կանգնեց, դուրս եկա հա մեկ սենյակից։ Մեկի սենյակի դեմը կանգնած էինք ու դուրը մեկ է չիղկ բացվեց։ Բլնայ սիրտս էլի սկսեց։ Արա ես դրան մոտ էի։ Ես էլ երկուսը դրան մոտ էինք։ Դու ընդ ծերն էիր բաբշե, դու մերը չէիր։ Շուտ եկեք գնանք սենյակերի լուր չսա հանելու են։ Շամն արդեն գիշերվա 3:37-ը։ Որը Մենք չգիտեն որ կողքս դուր կա։ Մենք արդեն գտնվում ենք մեր սենյակում։ Ինչա կատարվում ստեղ։ Արա ինչ ես անում։ Մի արա լավ լուրջ հերիքա։ Ինչ մա սատանա է մտեդոյի մեջ։ Ինչ ես անում։ Երթում եմ, եթե մի հատ արի կհելնեմ կեցամ։ Ֆինալն է։ Ասում եմ, էսի ֆինալն է, բրցի լավ։ Չփորձում ես։ Արա բայց ասա ինչ լավ դերասան ա, չէ՞։ Ես ինչ լավ եմ խաղում։ Շփեմ վրա այդ։ Սոկելս ես գրի։ Նա չի ազդվում, արա։ Որ ես ինչ դերասանություններ բայց անում, սիրտս կանգնում է։ Շատ տրավմատիկ է, մի արա։ Սա կասեմ չի անի։ Այդ մի արա, էլի լուրջ։ Ահա որ է, վախում ենք։ Արա մի արա։ Արա նա ինչ ծաներ ենք տանում, այդպես լավ ես խաղում։ Երթվում նստած կինո ենք նայում։ Մի արա! Փախում եմ արդեն, ի՞նչ է ալնելու։ Անասուն ես դու։ Որ դուս գնաս իր հետ ներքը ճարեցիր։ Իս որ դուս գնաս ճարես, չեմ հավատում։ Լուրջ վախում եմ։ Չի կարա սենց բանը լինի։ Նա ասի, որ դուս գնաս իր ճարես իր հետ ներքեր էլ ինձ նայի։ Ինչ ես անում։ Ա, երեխացել ես, արա մի արա։ Չենք կարինալու գիշերը քնենք։ Իրենից ֆանի։ This is not a joke. Գտցրել ես։ Նենց հետաքրքիր, արի մի հատ տենանք ինչ արա էլի բաղնիկում։ Արա ես որ դուս ես գտես պամադան, չեմ հավատում։ Էդո։ Չեմ հավատում, որը պամադա է օնլայն պատվիրը բերել են։ Կլիպը պրոստը դուրս գամ սենյակից։ Չեմ ուզում ես այդ մյուզիկը լսեմ, արա։ Չեմ հավատում, ես ո՞նց արագի մեջ պատվիրեցիր։ Ես ընթացքում հեռախոսում նստած պատվերներ էր անում պամադայի մեկ էլ ուդրայի։ Ժողովուրդ, Էդոյի ցույց տված այս դերասանության համար հավաքում ենք 35,000 լայք։ Դուք կարաք սա անեք։ Նաև 1 միլիոնին բան չի մնացել։ Ես վստահ եմ, որ մենք այս տեմպերով շատ շուտ միասին կարող ենք հասնել 1 միլիոն բաժանորդի, այնպես որ փոքրացեք եւ սեղմեք բաժանորդը գրվելու նշանի վրա։ Միացեք ալիքին, որպեսզի այլևս բաշի թողնեք ավելի բոմբ վիդեոները։ Ժամը 5:27-ը, հեսա լույսը ուր որ է կբացվի, ընդամենը կես ժամից, ինչպես միշտ ամբողջ գիշեր արթուն մնացինք, բայց եկավ քնելու ժամանակը։ Կհանդիպենք առավոտ շուտ։ Բարի գիշեր։ Ժողովուրդ, լավուն էս բայն գնացա։ Ու ինքը չի մարզել ու այդ հեռախոսի պատմությունը նենց որ հեսա նույնը իր գլխին ենք անում գնացինք։ Գնացա։ Հետո անեմ։ 1, 2, 3 Ա դու գիտեր հեշտ ես բրծնելու ինձանից։ Դու կարաս անես, ես չեմ կարա անեմ։ Իա դու խիղճ ունեիր այն վաղ։ Նենց հպորտ եմ ինձանը, բա հիմա քնի։ Բարի գիշեր, Անուշ, Անուշ, երազներ, լիքը լավ երազներ կտեսնես։ Ա հիմա բարի գիշեր, գնացի։ Բարի լույս, սիրելիներս, եվս մի 24 ժամ միասին ավարտին հասցրեցինք։ Ինչ տպավորությունները ձեզ մոտ, տպավորված եք Երևանից։ Ես գիշերվանից եմ շատ տպավորված բոլորս։ Չէ, շատ հավես անցավ ու շատ միստիկ, բայց եկավ պահը արդեն գնալու տուն։ Մի հատ վերջին անգամ նայենք այս ամենը, հաջողություն արեք այս հյուրանոցին։ Բիլդմոր, մենք քեզ կկարոտենք։ Ահա եւ վերջ, մենք սա արեցինք։ Դե ինչ հարգելիներ, հուսով եմ վայելեցիք վիդեոն սկզբից մինչև վերջ։ Հետևեք Instagram-ից առօրյա կյանքս տեսնելու համար։ Մեկնաբանությունների բաժնում դիր պլյուս, եթե մինչև այստեղ նայեցիր վիդեոն, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։